Բարիերեկո, AMGA, Armenian Media Group of America, հեռուստաընկերության եթերում հայ շոուն է Հովհանես Բաբախանյանի հետ։ Կարճատև գովազդային դադարից հետո ես կներկայացնեմ իմ այսօրվա հյուրին։ Մնացեք մեզ հետ։ If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. Այսպես կրկին բարի երեկո։ Թույլ տվեք ներկայացնել իմ այսօրվա հյուրին։ Այսօր մենք հայ շոուի տաղավարում հյուրընկալել ենք հոլիվուդյան դերասան Մարկո Խանին, որը ազգությամբ հայ է։ Եվ այսպես դիմավորը խնդրեմ Մարկո Խան։ Բարի երեկո, Մարկո։ Բարի երեկո, ինչպես ես։ Շնորհակալություն, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար, Մարկո։ Խնդրեմ, մեզ պարտական ինձ համար։ Շնորհակալ եմ ես։ Թույլ տվեք սկսել սկզբից։ Նախ ասեմ, որ Մարկո Խանը նրա բեմական անունն է, այլ հայկական իրական ազգանունը Խանելյան է։ Մելքոն Խանելյան։ Մելքոն Խանելյան, առավելևս։ Մարկո, սկսենք սկզբից եւ առաջին հարցը, որ ուզում եմ ուղղել ձեզ, դա վերաբերում է ձեր մանկությանը։ Այո, հա։ Ես երբ ուսումնասիրում էի ձեր մասին նյութերը, տեսա, որ ձեր հայրը արմատներով Լիբանանահայ է, մայրը արմատներով վրացահայ է, որը ծնվել է Պարսկաստանում, դուք ծնվել եք Իրանում եւ տեղափոխվել եք 11 տարեկանում, արդեն դուրս եք եկել Իրանից եւ բնակություն եք հաստատել Իտալիայում, եթե չեմ սխալվում։ Այո, դպրոց ենք գտում դեռ։ Ահա, դուք եւ ձեր եղբայրը։ Այո։ Վենետիկում։ Այո։ Մուրադ Ռաֆայելյան Մխիթարյան վարժանի մեջ, ահա, որ երկու հատ դպրոցուն էին, մի հատը կղզին մեջներ, Սան Լացարո կղզիկա, որ հայկական եկեղեցին մոտիկ 400 թե 600 տարի ընդեղ տեղանել էր, եւ մեր դպրոցը այնքան, որ ես եմ կարծում ամենաքիչ 100 տարի Վենիզի մեջի դպրոցն է եղել, բայց այս վերջի քանի տարին կողպեցին, հետո հոթել սարկեցին եւ նրանից հետո փոփար դպրոցը, ափսոս, ափսոս, ափսոս։ Իսկ հետո տեղափոխվեցիք Միացյալ Նահանգներ։ Այո։ Դուք երևի արդեն 17 տարեկան էիք։ Այո, 17 տարեկան հասամ եկա Ամերիկա, այն էլ երբ որ եկա Ամերիկա գնացի, որտեվ ես մեկը չունեի, ես եւ եղբայրս էինք։ Ահա։ Գնացի մի հատ բան Catalina Island գրզի մեջ ընդեղ դբրոց կար, գիշերօրտիկ դբրոց, ընդեղ դբրոց գնացինք, բայց ընդեղ շատ երկար չմնացինք, որովհետև Պարսկաստանի բան, որ
փոխվեց մի քիչ, կառավարություն փոխվեց, հայրս չէր կարող դրան ուղարկել, նա դա համար ինձ քիչ փող էր տվել, որ դպրոցի շատ լավ ծախսերը տահամ, իմ մեծ ծախսերը փակեմ, բայց երբ որ բանը կառավարությունը կողվեց, էլ չկարողացանք, պիտի դուրս գայ այնտեղից, որովհետև չենք կարող ապրենք, այսինքն դպրոց չենք կարող այդ այն։ Շատ լավ, և սկսեցիք բիզնես։ Դուրս որ եկամ առաջ դպրոցի հետ այս մանը կամ, որ մեզ վերցնեն, շատ դպրոցներ ասում էին, որովհետև դուք Իտալիայից եք եկել, ձեզ մի տարի հետ պիտի դնենք, սա ինչու, որովհետև մենք մեր բաները, ուսումնասիրությունը ավելի բարձր, քան սա ամերիկայինը, բնականաբար եվրոպական կրթություն, միայն լեզուն չենք իմանում, մենք Իտալիա 4 լեզու ենք սովորում, հայերեն, իտալերեն, ֆրանսերեն և անգլերեն, հետո ֆիզիկ ենք սովորում, մաթեմատիկ, եվրոպական պատմություն, հայկական պատմություն, կրոն, բան, լեզուներ, բաներ, բավական սովորած, ես լավ սովորող մեկը չէի, բայց ինքան որ դասարանի մեջ նստում ես, ուսուցիչ որ խոսում արդեն ականջի մեջ մտնում է, բայց չէին ընդունում մեզ, բայց մի հատ դրոս վերջապես ճարամ, գնացինք դեռ ավարտեցի, դուրս որ եկա մի քանի տարի ըստի գործեր էի անում, մինչև մի անգամ հայրիկս եկավ մեզ վիզիտ անելու, ինձ ասավ, ինչու ես ըստի գործեր անում, ես մի քիչ փող եմ բերել, դրամ եմ բերել, վերցրու ես դրամը, մի հատ ռեստորան մի բան բացի, օքեյ, մտացանք ինչ անենք, ասա մի հատ պիցայի բացի, ես մինչև մա խոհարարություն չէի արել, խանութը ինքն էս սարքանք, մի հատ ըստի տեղ վերցանք, խանութը սարքեցինք, և ես այնպես մեկն եմ, որ սիրում եմ ամեն ինչը բան փորձելով ավելի լավացնեմ, այսինքն եթե սոսը չեմ սիրում, կվերցեմ մի քիչ ուրիշ համեմներ, կլսեմ այնքան կանեմ, մինչև իմ բերանի համեմով ես համով էլի, և բավական լավ դուրս եկավ, և սուքսե ունեցանք, 3 հատ խանութ ունեինք, նույն ժամանակին չէ, բայց աստիճանաբար մի հատ կողպեցինք, մյուս բացավ, հետո մյուսը 12 տարի ռեստորան ունեցինք, հետո կարծես հարցերից մի հատներ, որ ինչպես մտամ ես, այո, ես ուզում եմ մոտենալ այդ հարցին, հետաքրքիր է, բոլորը գիտեն էմիգրացիայի ճանապարհը հեշտ չէ, դժվար է, անհատական, յուրաքանչյուրի համար յուրովի է դժվար, բայց այս ամենը հաղթահարելով Մարկո Խանը հայտնվեց Հոլիվուդում որպես դերասան, ես ուզում եմ այսպեսի հարց տալ Մարկո, ով առաջինը հայտնաբերեց քո մեջ խաղալու տաղանդը? Այսպես եղավ, այդ ռեստորանը և իմ պապայիս պատմությունը բավական շատ մեծ դեր խաղաց մեջը, խանութ որ ունեինք, այս վերջի տարիները հայրիկս Պարսկասայինից եկավ վերջապես Ամերիկա, որ մեր հետ ապրի, գիշերները, խանութները, խանութը որ կողպում ենք բան, ինքը օպերայի երգիչ էր երիտասար ժամանակ, ձեր հայրը, այո, շատ լավ ձայն ուներ, իրան ասում էին, որ Քարուսոյի ձայն ունի, և շատեր ասելին իրան, որ երբեք չի պիտի բացթողնես, բայց 30 տարեկանի, որ ամուսնացավ, 31-32 տարեկանի, որ ամուսնացավ, բացթողավ, մտավ գործի իր գործի մեջը, և հիմա առաջ հետանք, այն գիշերները, որ ռեստորանը կողպում էինք, կասետը դնում էր օպերայի մեր բանի մեջը, գործիքի մեջը, և երգում էր, այնենց էր երգում, աշկերի մեջը, այնենց էիմ, ես զգում, որ ինքը բանը ժողովրդի առաջ կանգնելա իրանց համար օպերայի երգում, այնենց կարոտը դեպի մասնագիտությունը, հավասով այնց կարոտով երգում էր, ես մտքումս ասում եմ, այս մարդը երբեք չի պիտի ուրիշ գործանա, ես պիտի մենակ իր կյանքի մեջը օպերայի երգեր, ես որ տեսամ, հետո 10-րդ տարին ռեստորանի հայրիկս մահացավ, և ես սկսամ մտածել իմ կյանքիս մասին, թե ինչպես բան է, տեսամ, որ կյանքս սենց կլոր-կլոր էթում ա, ոչ մի բան չունեմ անելու, դուրս չեմ կարող, եթե ընկերներս, եթե պիտի ինձ գային տեսելու, պիտի գային իմ ռեստորանս ինձ տեսնեին, չէի կարող դուրս եթե այն աղջկերքի հետ, որ ընկերուհի ունենայի, մի բան ունենայի, տեսամ, որ կյանքս
լավ հանդիպում է նույն շրջանակի մեջ։ Այո։ Լավ ճանապարհ չի դեթում։ Հետո մտածեցի մասով, որ այն դե ինչ եմ կարող անել, որ ես այս ճանապարհից դուրս գամ։ Մի բան անեմ, որ կյանքիս մեջ ուրախ լինեմ, որ չասեմ, որ պարավաճ ժամանակ ես պիտի անեմ, այն պիտի անեմ, բան։ Առաջի սեր շատ գելներ, որ ես ֆուտբոլ խաղացել եմ, լինեմ։ Կյանքիս մեջ միշտ սիրել եմ ֆուտբոլ խաղալ, բան։ Բայց արդեն տարիքս վերել է։ Եվ խաղացել է, չէ՞։ Այո, խաղացել եմ։ Եվ ամերիկյան ֆուտբոլն եմ խաղացել, մեր սովորական ֆուտբոլն եմ խաղացել, երկուսն էլ semi pro, որ կես professional։ Այո, այո։ Բայց արդեն տարիքս վերև էր, չեմ կարող խաղալ։ Հետո հիշեցի 2000-ական ժամանակ, որ Պարսկաստանում էինք, իմ հայրս միշտ ինձ ասում է, որ սպասի, եթե անք Ամերիկա, այս քո քիթդ գործողություն կանեն, հետո քեզ գտնենք ֆիլմերի մեջ։ Ես ու մտածում ասեմ, ինչու՞ չէ, ֆիլմերը ամեն անգամ, որ դու ես ֆիլմի վրա, նոր մարդկանց հետ ես հանդիպում, նոր պատմություններ ես սովորում, նոր տեղեր ես հետում, իհարկե։ Հետո ճամփորդություն ես հետում, ես կամ երբեք նույն տեղը չես։ Այո, այո։ Ասամ ինչու՞ չէ։ Խանութս կողպեցի եւ սկսամ բանի գործանել։ Ոչ ոքը չէ իմանում ֆիլմ ինդուստրիի մեջ։ Սկսամ էքստրայի գործանել, բայց որովհետեւ դեմքս տարբեր էր, ասենց թուղ բանով, ինչ են ասում, սև, այո, այսինքն տեսակը դիմացել է այնպես էին, որ կարիքը շատ կար։ Այո, ամեն անգամ եթե մի մետեղ գործելու համար դնում եմ, որ հիմա պիտի Թամ Քրուզի կամ մեկի բոդիգարդը պիտի ելնեմ, տեսնում են սմարթը, հա, կանգնել ասել դիրեկտոր ասում են, այ այս մարթը շատ ապուշ կերևի եւ այստե կանգնի, ոչի չասի, մենք երկու հատ բարել իրան տվեք, որ բան էլ այտենց կամաց-կամաց դուրերը բացավ, շատ լավ, հետո սկսամ ստանդարտներ, որովհետեւ բան սպորտի բան ունեմ, բեքգրաունդ ունեմ, բան, հետո սկսամ Universal Studio-ում գործել, Waterworld եւ Wild Wild West live show-եր էին, որ անոնք էլ պիտի ստանդարտենք, any fish tadroni նման էր մի քիչ, որովհետեւ 500-700-ի բան ժողով կարող էր մեզին անում, բայց ամենը բանը ինչ են ասում, show էր։ Այո, show էր։ Այո։ Այո։ Եվ վերադառնամ ձեր ասածին, այսինքն քթի գործողությունը պապայի ասած չի կարել, չէ՞։ Չէ։ Հենց այս դիմագծերը է քիթս, հա։ Իմ հացը ջուր է, լավ վերջապես։ Գերազանց։ Շատ լավ։ Մենք ընդհատվենք կարճատև գովազդային դաթարով եւ հետո կվերադառնանք ստուդիա եւ կշարունակենք անչափ հետաքրքիր զրույցը հոլիվուդյան դերասան Մարկո Խանի հետ։ Մնացեք մեզ հետ։ Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենա կամ փոխարինել ձեր հին ավտոմեքենան նորով առանց տանից դուրս գալու հաշվարկ ժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors կամ այցելեք www.giannimotors.com։ Մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆոռնիայի տարածքում։ Gianni Motors։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy եւ գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաեւ տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս
818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net. Երևան Printing. Մենք վերադարձանք ստուդիա եւ այսօր մենք զրուցում ենք հոլիվուդյան դերասան Մարկո Խանի հետ։ Մարկո, այսպիսի հարց։ Մարդիկ անընդհատ մտածում են, որ Հոլիվուդը անանցանելի դարպաս է իրենց համար, որ հնարավոր չի։ Այ դուք քիչ առաջ ասացիք, որ փոքրիկ գործերով աշճանաբար ճանաչվեցիք Հոլիվուդում եւ աշճանաբար սկսվեց ավելի լուրջ աշխատանք եւ այսօր դուք փաստորեն կայացած դերասան եք եւ կներեք արտահայտությանս վաստակում եք արդեն հոլիվուդյան ֆիլմերով։ Ասեմ, որ մեր հեռուստադիտողին ասեմ, որ մեր Մարկո Խանը նկարահանվել է բազմաթիվ հոլիվուդյան ֆիլմերում, որոնց մասին մենք աշճանաբար կխոսենք, բայց հիմա ես ուզում եմ այսպիսի հարց տալ. Որն էր առաջին մեծ աշխատանքը, որ ձեզ առաջադրվեց ու դուք զգացիք իսկապես դերասանի պատասխանատվություն, այսինքն որ հոլիվուդի լեզվով ասած homework ունեք անելու, տնային աշխատանք ունեք, տեքստ ունեք սովորելու եւ դուք պատասխանատու եք, որն էր այդ առաջին ֆիլմը ձեզ համար։ Իսկապես ամեն այդ մեծը հենց 10,000 BC-ն էր, որտեղ պատմության սկզբից մինչեւ վերջը ես մեջը կային եւ բաները, սկրիպտները գրեթե ամեն օր փոխվում էր։ Գիշեր որ եթում ենք սետից, եթում ենք մեր հոթելը կամ մեր տունը բարձված տեղ որ եթում ենք, գիշերը բերում էին նոր տպած բաները, սկրիպտը, որ մյուս օրվա համար, որ պիտի կարդայինք, տեսենք ինչ հետո գնում եք նկարահանման հրապարակ, տեսնում եք էլի փոխել են, պատահածելում է, պատահածելում է, այո, վուդյան արագություն է պահանջում։ Եվ հա, հետո ուրիշ մի բան ինձ համար շատ օգնեց, որ այդ վեց ամիս որ մենք այդ ֆիլմը քաշեցինք, ես այդ վեց ամիսվա ընթացքին բավական ժամանակ ունեցան, որ այդ բանը, քարակտերը հասկանան, որ ինչպես մեկնա եւ կամաց մեջը մտնեմ եւ շատ սիրեցեմ, այսինքն ամենայն սիրելիս ֆիլմներ, որ մինչ հիմա խաղացել եմ եւ սկզբից մինչ վերջ, որ մեջը ելնում ես, ուրիշ մի համեսը ստանում, որ իսկապես ինչ են ասում, սենց բավարարվածություն ես ստանում որպես դերասան, դու հասկանում ես, որ դու հագեցար, ոնց որ բաժակով ջուրը խմում եւ ծարավդ հագենում է, այդպես էլ կան դերեր, որ դու խաղում ես ու դու զգում ես այդ հագուրտը, ապրում ես այդ հագուրտը, դու հասկանում ես, որ դու իսկապես մեծ գործ ես արել եւ իրոք ընդունեք շնորհավորանքս, իսկապես մեծ գործ եք արել։ Ես շատ եմ սիրում այդ ֆիլմը եւ շատ եմ սիրում հատկապես ձեր դերակատարումը եւ անպայման ուզում եմ, որ հանդիսատեսնել դիտի մի փոքրիկ հատված, ես խոստանում եմ հաղորդման ընթացքում ցուցադրել հատված, եւ այսպիսի հարց հենց այդ կերպարի վերաբերյալ, նման կերպարները շատ հեշտ է անմիջապես օվրակտ անել, այո, եւ պետք է ասեմ, որ այս կերպարը դուք փայլուն եք կերտել, չկա ոչ մի գրամ օվրակտ, այնքան օրգանական է, այնքան իրական է այդ ամենը, որ ես ճանաչելով ձեզ, այնուամենայնիվ ես շփոթվում եմ, ես զգում եմ, որ դա կարծես ուրիշ մարդ է, սա շատ կարևոր երևույթ է, սա արդյոք գալիս է հենց դերասանի բնատուր տաղանդից, թե նաև տեխնիկական միջամտություն կա այս ամենի մեջ։ Ես ուզում եմ հարցնել, դուք ինչ-որ մաստեր կլասներ վերցրեցիք այնուամենայնիվ որևէ դերասանների մոտ, թե իսկապես հենց ձեր աղբյուրն է ձեզ ամեն անգամ հղկում ֆիլմից ֆիլմ, որ ձեզ նայում եք, սկսում եք ուղղել եւ արդեն օվրակ չեք անում առհասարակ։ Ճիշտ ասեմ, իմ կարծիքով երկուսն էլ է, որովհետեւ մարդ իր ինչ որ կաս, այնի չես կարող փոխես։ Բայց դրոց որ դու դասարան որ վերցում ես, ես բավական դասարաններ եմ վերցրել տարբեր ուսուցիչների սպաներից եւ սովորել եմ, որ ինչպես ավելի հանգիստ ելնեմ իմ դերիս մեջը, բայց հետո ուրիշ մի բան հասկացան, որ կյանքի մեջ ինչ որ մարդ սովորում է, ինչ դժվարությունների մեջից որ անցնում ես, փորձանքներից ես անցնում, բան, այդ անգամ ես
քո ուղեղիդ մեջ մնում է։ Այո։ Եվ օրից մի օր, որ պիտի գաս բանանես հանգած, մեկն ամահացել քո կյանքիդ մեջ, մոտիկ մեկը, որ այդ ցավը զգում ես, կամ մետեղ տա վիրավորվել, որ իսկապես ցավը իմանում ես ինչպես ցավ աղել, դու էդի կարողանում ես ֆիլմի վրա ցույց տաս։ Մեկ որ չի ունեցեք, չի իմացե, շատ դժվար է, որ բան էլի ինչպես ցույց տա էդի բանի վրա, ֆիլմի վրա։ Ինչպես նույնպես պատահած, որ բանն անում հանգած ֆիլմերի մեջ, որ տեսնում ենք մեկին կրակում են, թռում են ցած, բայց իսկապես, որ տեսնում ես, եթե տեսած են, ինչպես մեկը, եթե իրան կրակում են, ինչպես անգնում ցած, ավելի շուտ թուլանում անգմացած։ Քան թե տենց թռում, իհարկե։ Այսինքն կյանքի փորձը, անգլերեն ասած experience-ը, շատ օգնում է այս ամենին, իհարկե։ Եվ արտիստը փաստորեն ապրելով իր իրական կյանքը պետք է կարողանա ֆիքսել սիտուացիաները, որպեսզի հետո կարողանա էկրանում կամ բեմում ներկայացնի։ Իդե բեմի համար ուզում էի հարցնել։ Մարկո Խանը երբևիցե թատրոնում աշխատել է, բեմում բեմական գործեր արել ես։ Մինչ հիմա բեմի վրա չեմ գործել ոչ։ Իսկ ցանկություն կա։ Ինչու՞ չէ։ Հետաքրքիր է փորձել։ Այո, բայց ինչ։ Ես միակ ամենամոտիկ բան որ արեմ հենց այդ Universal Studio-ն, որ գործեցի այդ live show-երի մեջ, այդ ինձ համար ամենամոտիկ գետն էր բանի, որպես stage work։ Այո։ Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենական փոխարինը ձեր հին ավտոմեքենաններով առանց տանից դուրս գալու հաշվատ ժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors, կամ այցելեք www.giannimotors.com։ Մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆոռնիայի տարածքում։ Gianni Motors։ Աշխարհը քուչ է,
Super Pharmacy me shoot hasi. Superior Pharmacy. Superior Pharmacy. Let's shoot hasi. Disco dancer, hey! I am a disco dancer. Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 812-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 812-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. Դուք ունեք որդի։ Այո։ Քանի տարեկան դարձավ արդեն դա։ Արդեն 21, շուտով 22 պիտի լինի։ Արդեն չափահաս մարդ։ Այո։ Եվ կարծեմ, թե հետաքրքրված է իր հոր մասնագիտությամբ, հա։ Դեռ վստահ չեմ դա մասին։ Ահա։ Պատահածից առաջարկել եմ իրան, բայց ինքը շատ ժամանակ մեր ջերասերը չեմ ուզում, բայց կա, իմանում ես, ուզենաս, չուզենաս, այդ տաղանդը արտիստիկ տաղանդը մեջ կա, ինքը սիրում է նկարել, նկարչության մեջ շատ լավ է, և այդ ճանապարհով ուզում առաջ հետա, բայց ասված եմ, կարող, ես ուժը սկսամ, կարող ինքն էլ ուժը սկսի, բայց Մարկո Խանը ունի այնպիսի երազանք, որ որդու հետ նույն ֆիլմում խաղա, շատ կուզեմ, ես ինքս մոտիկ 10 սցենար եմ գրում, և իսկապես ասեմ, այն օրվանից, որ տաս ծնվերա, առաջինը, որ ես իմացամ, որ իսկական սերը ինչ է, որ ես իմ տղայիս համար կմեռնեմ, իմ հոգիս կյանքս կտամ իր համար, և այն օրվանից, որ ինքը ծնվավ, ես ուրիշ ձևի սկսամ ինձի արտահայտել, սկսամ սենարներ, բաներ գրել, որ հեր ու տղայի մասին էր, և կան մեկանի հատ, որ իրան մասին եմ, իրան նշան, հենց իրեն նկատի ունես, այն նկատի ունենալով եմ այդ սենարները գրել, և շատ կուզեմ, որ որից մի օր իրան հետ մի հատ, այս պրոյեկտները պետք է իրականացնել, որովհետև ափսոս է, դրան պետք է, շատ լավ, հա, դե դրամը կինոյի անբաժան և անրաժեշտ մասերից մեկն է, բայց լուծվող հարց է, կարևորը իդեյան է, որ կա արդեն, որ գրվել է, առավել է, ես չգիտե որ սցենարներ ունեք գրած Մարկով, սա շատ գրում են, հարյուրից հարյուր չեն վերջացել, բայց գիտես մեկը, որ սիրում եմ, որ մեկը, մի բան, որ ուզեմ մեկին հայտնեմ, հարյուրից հարյուրից, այն, որ ես եմ իմ մտքիս մեջ տեսել եմ, այնի գրած, թուղթի վրա գրած էնի, և ամեն անգամ, որ նսում եմ նայում, ասում, այսի պիտի փոխվի։ Այդպես է, այդպես, ամեն անգամ վերընթերցում ես, ու նորից էլի վերապոխում ես, բայց հուսամ, որ շատ չես գնում ուրիշքով, չէ, այնպես, որ թելը պահում ես, բայց ավելի ամրապնդում ու ավելի կատարելագործում ես, այսպես ասաց, շատ լավ, ես ընդհանուր կարծիքը Հոլիվուդում քո մասին իսկապես շատ բարձր է, Մարկո ջան, որպես ընկեր եմ ասում, մարդ, որը նույնպես զբաղվում է այս մասնագիտությամբ, ինչպես ես կարողանում պահել բոլորի հետ այդ ճիշտ չափավոր կապը, Մարկո Խանը գիտեն, որ բոլորի հետ ընկեր է և ոչ մեկի հետ շատ-շատ մտերիմ չէ, բայց բոլորին սիրում է, հարգում է, հարգված է, ինչու եմ հարցնում, որովհետև կա այսպիսի Հոլիվուդյան դերասանի վարքագից, այդ դրա մասին կուզեմ խոսենք, սա ձևավորվում է
նայելուց մյուսներին եւ որովհետեւ դուք շատ աստղերի հետ եք նկարահանվել, ես գիտեմ Iron Man ֆիլմում եւ տարբեր ֆիլմեր, ես հիմա եթե սկսեմ թվարկել, մեր հաղորդաժամը հաստատ կվերջանա։ Արդյոք այս վարքագիծը, անգլերեն behavior-ը, ձեռք եք բերել տարիների ընթացքում շփվելով նրանց հետ, թե դուք արդեն միանգամից հասկացաք, որ Հոլիվուդը այս պահանջները ունի ու սկսեցիք սխալներ թույլ չտալ։ Իսկապես, ես չէր ուշը սկսամ Հոլիվուդի մեջ, արդեն 30 տարեկանից վերև էին, որ սկսամ Հոլիվուդի ֆիլմերի բաներ, արդեն իմ արմատներս գետի մեջ կար, ես արդեն իմանում եմ, ես ով եմ։ Շատ լավ։ Այսինքն կայացած մարդ էիր արդեն, առավելևս Ամերիկայում, արդեն գիտեր երկիրը, մենտալիտետը եւ այլն եւ այլն։ Այո, եւ ընդանք որ ինձի երկար ժամանակ ճանաչում են, իմանում որ ես չեմ փոխվում, ես նույն մեկը կամ որ այն ժամանակ կային, հիմա էլ օքեյ, Հոլիվուդի մեջ եմ։ Շատերը ինձ տեսնում են, ահ, քեզ ֆիլմի մեջ տեսան, բան, կատակ են անում, բան անում, բայց չեմ փոխվել, ես նույն մեկն եմ, որ կային։ Միայն բանը, որ փոխվել է, ես 7-րդ ժամանակ շատ բան էի, ինչ են ասում, ինչ բառը, ամաչկոտ մեկն էի, շատ, եթե աղջիկ երկի մոդելն էի, ես քաշվում էի, շատ էի քաշվում, հիմա բացվել եմ, ավելի շատ եմ բացվել, ավելի հանգիստ եմ իմ մարմինիս մեջ, կարողանում եմ մարդկանց հետ խոսեմ, կատարկանել ես կոմենք օգնում եմ, միշտ ջոք եմ ասում մարդկանց, բան եմ ասում, չեմ էլ ճանաչում, մեկ փողոցից ասում, ասեմ, ես քեզի քո նման մեկի տեսա, փողոցի են կոմ անցնում էր, բա օ, հետո նոր հասկանում եմ, որ կատակ եմ, կատակ եմ։ It's for my father. He's very traditional. Salam, doctora. Who are you talking to? No one. Aisha. I know it's hard living in their world and being apart from it. A world you can see but can't touch. I know they seem happy, but know that when you look around at all those people, there is no one who worships God. Not the way he deserves and demands to be worshipped. We must never forget who and what we are. That is the most important thing. Yes, Baba. I only insist on this because I love you. You know that, don't you? That I love you. Of course, Baba. One God who has not begotten. Say, I command you to say it. No, Mama, Jesus is my Lord and Savior, and He died to save me from my sin. No! Carry on. No! Never let
go. And what I know is there will never be a day. You aren't just a breath away, and through it all I've got a hold. So what I know, gonna hold to what I know. Վախը եւ ինչ են ասում չիմանալը տարբեր մի բաներ են այո եթե իմանում ես որ ուզում ես այս գործ անես այսինքն մարմինով ազգում ես որ ես ուզում դերասանել եմ պիտի պատասխանես ճիշտ ուզում ես եթե ֆուտբոլիստ ես պիտի հետաս փորձանքների հետաս քոչի մոտ հետաս որ քեզի սովորասին ինչպես պիտի խաղաս ինչպես պիտի չանես Նույնպես նել դերասանություն պիտի անես։ Առաջի գործը որ պիտի անի մեկը որ ուզում է դասարան վերցնի։ Այո։ Դրոս վերցնի, տեսնի արդյոք էդի մեր բանը որ ինքը կսիրի, թե չէ որտեղ մարդկանց առաջ պիտի ելնես, ուրիշ աշակերտների առաջ պիտի կարողանաս քեզ ցույց տաս որ ինչ ես ինչպես ես խոսում, ինչպես ես այդ դերը հասկանում որ իրանց բացած Ինչպես ես գնալու audition-ի, ինչա՞ք է սպասվում, ինչքան արագ պետք է սկսես կողմնորոշվել։ Ամենը կամաս-կամաս կսովորվի։ Հետո երկրորդը նկարներն է, ամենակարևորը նկարն է։ Այո։ Ճիշտ նկարը, որտեղ շատ ժամանակ է casting agent-ների մոտ որ նկար են ուղարկում, ամենաառաջի եւ վերջի քո բանն է, ինչ են ասում։ Ներկայությունն է, այո, շանսը ստանալու համար դերը։ Այո, որովհետև շատ ժամանակ որ մեր բանի համար ուզում են քաստանել, նկարներ են գալի, հազարավոր նկարներ են գալի։ Սանք արագ-արագ պիտի մեջից հետան, հիմա համբյուտերով են անում։ Բայց այն ժամանակ արագ-արագ գետում մի հատ ճիշտ նկարը տեսնում դնում են կոմ։ Ասեն մի հատ դնում են կոմ, այդ հազարավոր նկարներից մեկ քան 100-ը 200-ը ջոկում էին։ Ստացվում է callback։ Այ callback չէ, դի հերը բան audition-ի համար, audition-ի, այո, օքեյ։ Audition-ի callback-ները հետո քեզի ֆիլմի վրա են տեսնում, հա, ֆիլմի վրա են տեսնում։ Որ տեսեն ինչպես էս այդ դերը բանանում։ Հետո ուրիշ բաներ էլ կա, որ շատ in անգլենո intricate են ասում, այսինքն շատ բծախնդի ձևերով են առաջացում։ Դա համար են որ իրանց ֆիլմերը լավ է, որովհետև ամեն ինչ մի հատ պստիկ մի բանի համար, երբ որ ուզում են քեզի որոշեն մի հատ դերի համար, ուրիշ դերասաններն են, որ այդ անսամբլը նայելնում, դրանց իրար հետ դնում են, նայում են, տեսնում են արդյոք իրար հետ կհամապատասխանեն այդ դերի համար, թե չէ։ Ոչ հանգած մի հատ ինձ մի հատ մեծ մեկի մի հատ երեխա բերեն, որ ինձ չի նմանում, ասեմ որ հա իրա տղենա։ Շատ բաներ կա։ Բայց ամենակարևորությունը կարևոր է նա որ պատրաստել են դիպրոցետաս դասարանետաս վերցնես որ իմանաս որ երբ որ մեզ այդ casting director-ի առաջ ինչ է քեզի սպասում եւ ինչպես պիտի քեզի արտահայտես շատ լավ ինչ է քեզ համար callback-ը callback-ը գիտեմ որ պետքա չլարվես գիտեմ որ պետքա անես աբսոլյուտ նույն բանը ինչ որ արել ես առաջին audition-ի ժամանակ exactly the same հակուստը պիտի հակնես եւ այլն եւ այլն բայց այնուամենայնիվ գիտենք որ մեզնից յուրաքանչյուրը callback-ի ժամանակ մի քիչ նervous է լինում ո՞նց ես կարողանում այդ նervը հանես մեջից այդ որ հանգարց սխալ բան դասարան որ այդ մեզ ընդ կամերը կամաս կանցնում ես ձերից անում որովհետեւ իմ հա սովորում ես որ նervet ինչպես հանգստացնես Ես քո callback-ը ճիշտ ուրիշ մի հատ դասարանի նման պիտի բանանես։ Եթե՞ս պիտի նայես։ Այո, նայես, որ այդ մեզ ընդեղ չներվայնանաս, casting director-ը շատ տեսի մեզ ֆիլմերը բանանում, բայց քեզի հիմա էսի քո ուսուցիչն է, որ շաբաթվա ընթացքին այդ մեզ մոտը ամեն անգամ նստում ես հետը խոսում ես քեզի ուղղություններ բաները տալիս, բայց լավ լսիր, որ ինչ ասում։ Որովհետև շատ ժամանակ քեզի պատահած ասում են adjustment են տալիս որ ինչպես
ասում եմ, օքեյ, այս անգամ ես իրացի մատերը, այս անգամ էսենցիալը։ Ահա։ Եթե կարողանաս այնից որ ինկլյուզացիան անի, հետո մատեր կարող ուրիշ մատեր։ Ուրիշ խնդիր դա, մի հատ ուրիշ։ Ճիշտ, խնդիր կտա, տալիս են, տեսեմ ինչպես ես լսում։ Արդյոք կարողանում ես իր դիրեկշնները որ քեզ դվերա կարողում ես բանանես, այսինքն այսքան ինչքանով ես flexible, ինչքանով ես արագ կարողանում կողմնորոշվել ուրիշ մի բան անել։ Այո։ Որտեւ դիրեկտորները ֆիլմի վրա չեն ուզում որ բանի ֆիլմի ընթացքին քեզի դաստար որ ինչ պիտի անես։ Հենց է։ Դու արդեն պիտի իմանաս, երբ որ քեզի ասում են, օքեյ, այս մարդը իր պապան մահացել է։ Հիմա չի ուզում որ ուրիշներին ցույց տա որ ինչ կան տխուրա, բայց ցույց տա բանը ինչ ես ուզում անես։ Կամ իր նոր հերախոս է եկել, որ իր տղեն նոր մահացել է հերախոսով, ինչպես պիտի բան անես։ Ամենը պիտի իմանաս, ինչպես արտահայտես այդ ժամանակին նույն բանի։ Եվ ինչպես անես, որ ովը չլինի։ Այո։ Շատ լավ։ Անչափ հետաքրքիր զրույց է, ընդհատվենք կարճատև գովազդային դաթարով եւ վերադառնանք ստուդիա։ If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. I am a disco dancer. Hey! I am a disco If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing Մենք վերադարձանք ստուդիա եւ ես ուզում եմ ուղղել իմ բլից հարցերը։ Կարճ հարցեր, Մարկո, եւ ակնկալում եմ կարճ պատասխան, մեկ կամ երկու բառով կարճ պատասխան։ Աշխատեն։ Ինչ չի սիրում Մարկո Խանը։ Անկեղծ մարդկանց։ Այսինքն, կեղծ մարդկանց չի սիրում։ Այո, անկեղծությունն է սիրում։ Այո։ Իսկ ինչն էս ամենաբարձր գնահատում։ Կյանքում, աշխարհում, բնության մեջ հավատարիմություն, հավատարմությունը։ Շատ լավ։ Այստեղ ընդհատվենք եւ ասեմ, դրա համար բարբերաբար Մարկո Խանը շներ է պահում, որովհետեւ շունը համարվում է ամենահավատարիմ կենթանին։ Ասա որ իսկապես մաքրեմաքուր հավատարմությունը մենք այդ կենթանիների մեջ ենք տեսնում, չէ՞։ Շատ ճիշտ, շատ ճիշտ։ Ինչը կարող է Մարկո Խանին հունից հանել որպես մարդ։ Ինչը կարող է քեզ բարկացնել ենքում, որ պայթես մեկը որ ինձ սուտ ասի, ես իմանամ որ սուտ ասում եւ սուտ ասի այն ժամանակ ես շատ կճանաչեմ եւ սուտ եւ ասում են հետո եւ ուշունցտան հայոյելը կամած կհայոյելը ես արդեն կամած
շատ ուշ եմ ժողանանում, բայց եթե որ ժողանանում եմ, արդեն շատ լավ։ Հենց այդպես էլ Երևում ա, որ սենց նայում ես, մտածում ես, որ Մարկոն ունի ծով, լեր, սենց լեռան պես համբերություն, բայց որ հունից դուրս եկա, վերջացավ, կարը-կարին չի թողնի, այդպես էլ պետք է լինի։ Մարկո ջան, կարծում եմ վերջին հարցը, ինչ կմաղթես մեր հերոստատիտողին, քո ֆաներին, բոլոր նրանց, ովքեր իսկապես գնահատում են Մարկո Խանին, սիրում են ու անահամբեր սպասում են քո հաջորդ աշխատանքներին, քո մաղթանքը ուղղակի նրանց։ Իմ մաղթանքս կյանքի մեջ միշտ ուրախ եմ իր ուրիշներին հարգանքով վերաբերվի հետները, սուտ միասա, եւ եթե փապանքներ ունես, այո, փապանքներից հետևից գնա, որ որպեսզի նպատակներին հասնես, հասնես եւ ուշ տարիքին հետո չասես, որ ապսոսաս կործվեցի, ճիշտ ես, ճիշտ ժամանակին կողնորոշվել եւ ճիշտ քայլեր անել։ Այ ընդունեք այս խորհուրդը Մարկո Խանից, հարգելի հեռուստատիտող, այսօր մենք զրուցեցինք Հովհաննես դերասան Մարկո Խանի հետ, թույլ տվեք նրան ասել շնորհակալություն եւ մինչ նորանդիպում, շնորհակալություն։ Իսկ մենք ավարտեցինք այսօրվա հայ շոուն, մնացեք մեզ հետ։